Ես ամենամեծ ցեկպերումը համարում եմ մեր ժողովրդի մի ակտիվ հատվածի մոտ ձևավորված միակամությունն է, որը ես համոզված եմ, որ պահպանվելու է եւ այդ միակամության շնորհիվ ապակային մեզ հաջողվելու է նոր մոբիլիզացում ապահովել այս բռնադիրությունից ցերպազատվելու։ Ես ամենամեծ ցեկպերումը սա եմ համարում։ Ցեկպերումը նաեւ այն, որ այս մեկ տարվա ընթացքում այն մարդիկ, որոնք փորձում էին անընդհատ կործել այնպիսի թաշտում, որ հնարավորինս ծայրահեղ ինչ-որ միջոցներ չլինեն, ինչ-որ մարդիկ չվնասվեն, ինչ-որ օրենքներ չխախտվեն, ես կարծում եմ այս իմաստով օգուտ այն է, որ այդ մարդկանցից շատերը հասկացան, որ երբ իշխանությունն է օրենքից դուրս եւ դու եթե պիտի փորձես օրենքով շարժվել, դա անիմաստ զբաղմունք է վերջ-վերջո։ Ես սա նույնիսկ, այսինքն, արդեն շատեր հասկացել եմ, որ հնարավոր չի բռնադիրության օրոք կործել այնպիսի մեթոդներով, որը վերջ-վերջո դուր է գալու բռնադիրության ներկայացուցիչներին։ Ուզում եմ ասել, պետք է կործել ժողովրդի դրամապանության հասկացողության հետևյալ միտքը պետք է զարգացնել։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին, եւ ժողովրդին թույլատրվում է ամեն ինչ, որովհետեւ իշխանությունը երկրի ըստ էության ժողովրդինն է։ Այս պետք է լինի ըստ էության, ասենք, ստրատեգիայի էությունը, ես կասեի, մեր ընդդիմության։ Եվ ասենք, բաց թող ամենամեծ բաց թողումները, սխալները, որոնք դες մտահոգում են 2009-ին։ Դա օքիչ այն է, որ մենք որպես պետություն, որպես երգիր օրորի հյուծվում ենք, արդակախտը մեծ թափով շարունակվում է, մենք չենք մինչ օրս որևէ մի լուրջ աշխատանք ազդագրված դարաստների հետ չի վերաբերում, աշխատանք չի գնում, խոսքը ոչ միայն ազդագրված դարաստների մասին է, խոսքը նաև մեր շրջանների մասին է, որը շատ ավելի խայդարակ վիճակում է գտնվում, քան մայրաքաղաքը։ Ուզում ես այս իմաստով այդ դեպի անգումը սրընթաց շարունակվում է, այս իմաստով 2009-ը որը մի բանով չի դարբերվում նախորդ տարիներից։ Եվ ձեր մաղթանքը 2010-ին ինչ կուզեք մեր ժողովրդին մաղթել։ Իմ մաղթանքս այն էր, որ մենք վերջ-վերջո այնքան գամք ունենանք մեր մեջ, մեր ժողովուրդը, որ կարողանանք օր առաջ մեր երկրում ձևավորել բարոյական ռեժիմ։ Սա է իմ մաղթանքը, եւ ես մեծ հաշվով լավատես եմ, ուշ թե շուտ մենք հասնելու ենք այդ նպատակին։ Իսկ ման օրը ո՞նց եք նշելու, որտեղ։ Իմ ընտանիքի քրգում, ինչպես սովորույթն է, բոլորի նման Երևանում։